Իլրումն նոյեմբերի 11-ի գրության ստացվել է Իլրումն գրություն, որին կից տրամադրվել է պատվաստած եւ թեստավորված աշխատակիցների թիվը համաձայն վերևակայակոչված հրամաններով սահմանված խմբավորումների։ Համաձայն Արմետ էլեկտրոնային համակարգից ստացված տվյալների։ Ըստ այդ նշեմ, որ համապատասխան տեղեկատվությունը ստացվել է Excel շիտով եւ համապատասխան խմբավորում չկա, այդուհանդերձ եւ ես դուրս եմ բերել, եթե հետաքրքիր է բարձրաձայնեմ ընդհանուր թվեր։ Աշխատակիցների թիվ 459578, պատվաստված թեստավորված աշխատակիցների թիվ 366282, մեկ տեղաչափ պատվաստված աշխատակիցների թիվ 311380, երկու տեղաչափ պատվաստված աշխատակիցների թիվ 182633, բացասական տեստավորված, նկատի ունենք 14-օրյա պարբերականությունը, աշխատակիցների թիվ 65414, առողջացած, նկատի ունենք 90-օրյա ժամկետը, աշխատակիցների թիվ 19011։ Առողջապահության նախարարին ուղված գրությամբ խնդրել եմ նաև տրամադրել ներքոնշյալ տեղեկատվությունը վիճարկվող հրամանով համապատասխան անձանց աշխատողների կողմից COVID-19-ի ախտորոշման ՊՇՌ հետազոտության բացասական արդյունքը հավաստող սերտիֆիկատի ներկայացման պարբերականության սահմանման առումով։ Արդյունքը սրա հիմքում դրվել է որոշակի մեթոդաբանություն, չափորոշիչներ, հաշվարկներ, և հարցին դրական պատասխանի դեպքում խնդրել եմ տրամադրել համապատասխան նյութերը։ Պատասխան գրության մեջ սույն հարցադրման պատասխանը եղել է հետևյալը. Չպատվաստված աշխատողների պարտադիր թեստավորման մասով հրամանի հիմք է հանդիսացել Ամերիկյան հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնի առաջարկը, ըստ որի աշխատավայրում աշխատողների թեստավորումը հիվանդության վաղ հայտնաբերման նպատակով առավել արդյունավետ գործիք է վարակի տարածման ռիսկը նվազեցնելու համար այդ կազմակերպություններում, և համապատասխան լինքն է նշված հղումը։ Ընդ որում, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնը թեստավորման ժամանակահատվածի համար առաջարկում է հիմք ընդունել հիվանդության մաքսիմալ գաղտնի շրջանը 14 օր, բայց ոչ պակաս քան 7 օր։ Հաջորդ հարցադրում ես, եթե գործընկերներս դեմ չեն թույլ տան համառոտ ներկայացնել, հետևյալն է եղել. Նկատի ունենալով ՊՇՌ հետազոտության անցկացման նպատակով համապատասխան հաստատություններում, լաբորատորիաներում սահմանված ոչ միասնական գները, արժեքները, այսինքն ոչ միասնական սակագնային քաղաքականությունը, այսպես էլ կարելի է ձևակերպել, այս առնչությամբ ինչպիսին է առողջապահության նախարարության դիրքորոշումը, պատասխանը եղել է հետևյալը. Կորոնավիրուսային հիվանդության ախտորոշման ՊՇՌ հետազոտության գնային քաղաքականությունը դուրս է առողջապահության նախարարության դիազորությունների շրջանակներից, քանի որ թեստավորումն իրականացվում է մասնավոր լաբորատորիաների կողմից։